Անցաչափած վահանձնարականները կատարվել են սահմանված ժամկետներում, աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն է զեկուցում։ Նաև այն մասին, որ խնամքի հաստատությունների համակարգում իրականացվող բարեփոխումների նախապատրաստական աշխատանքներն արդեն ավարտական փուլում են։ Անցաչափած աշխատանքային խորհրդակցությանը մարզի ղեկավարը հանձնարել էր ամենատարբեր ոլորտներում ուսումնասիրել մարզի տարածաշրջանների կարող ուժերի առկայությունը։ Առաջիկայում էլ առաջադեմ գաղափարները կյանքի կոչելուն աջակցելու նպատակով։ Փոխմարզպետները տեղեկացնում են, որ համայնքների ղեկավար ների հետ որոշակի ուսումնասիրություն կատարվել է, անհատական հանդիպումներ են ունեցել գործարար միջավայրի ներկայացուցիչների հետ, կա նաև նախնական պայմանավորվածություն հետագա անելիքները հստակեցնելու ուղղությամբ։ Որ բոլորն մոտ ըստ համայնքների առանձին ես ինքս նայել եմ ձեզ հետ միասին, որ ուժերն է, որ մենք ի վիճակ ենք գործարարում կատարենք այդ մարդկանց հետ հետագայում նաև առանձին հանդիպելու, տեսնենք ինչ տարբերակներ կա։ Ոչ մի երեխա սոցիալական խնդիրների պատճառով չպետք է դուրս մնա դասապրոցեսից։ Օրակարգային հարցերի թվում ուսումնական տարվա նախապատրաստական աշխատանքներն են։ Մարզի դպրոցները պատրաստ են հավուր պատշաճի դիմավորել դպրոցականներին։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայեդյանը ներկայացնում ընդհանուր պատկերը։ Գիտելիքի օրվա նախօրեին լիովին պատրաստ կլինեն նաև կառուցման վերջին փուլում գտնվող սմարտ դասարանները։ Տեղեկացվում է, որ Լոռու դպրոց հիմնադրամի կողմից գրենական պարագաներով ցուցաբերվող ամենամյա օգնությունը այս տարի ևս բացառություն չի լինի։ Այդուհանդերձ ևս մեկ անգամ մարզպետ Նալբանդյանը մարզպետարանի իրավասու պաշտոնյաներին հանձնարարեց լինել հետևողականային հարցում, որ գրենական պարագաների կամ հագուստի բացակայության պատճառով ոչ մի երեխա դուրս չմնա ուսումնակրթական գործընթացից։ Մարզպետը նաև պահանջեց ամենօրյա տեսադաշտում պահել հատկապես զոհված ու վիրավոր ազատամարտիկների երեխաներին նյութապես սատարելու հարցում։ Թե ինչ ճանապարհով ենք մենք մարտողները, դա հարցի այդ խնդիր։ Մենք ամեն տարի հազարից ավելի աշակերտների դրոյի դպրոց հիմնադրամի միջոցով գրենական պետությունը ենք տրամադրում։ Պետությունը հազարից ավելի աշակերտների այս տարի նույնպես տրամադրել ենք, բայց խոսքը վերաբերում ոչ միայն Վանաձոր քաղաքին, այլ ընդհանուր մարզի։ Մենք հստակ պատկերացնում ենք, որ անապահով ընտանիքների ծիլը ոչ թե հազարը պիտուցե ավելին, և ես առումով դպրոցներում շատ կարևոր որ օբյեկտիվ մոտեցում ցուցաբերել։ Ամենակարևորը օբյեկտիվ մոտեցում, որ կոնկրետ գրենական պիտուցները հասնի հասցեատիրոջը։ Գիտելիքի օրվան ընթառաջ մեծ է եղել ուշադրությունը նաև քաղաքաշինության առումով հանրակրթական դպրոցներում և այլ կառույցներում կատարվող շինարական աշխատանքների մասին խոսեց մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը։ Մարզի 6 հանրակրթական դպրոցում շինաշխատանքները կավարտվեն մինչև ուսումնական տարվա սկիզբը։ Մարզի 7 դպրոցներում իրականանում են շինարական աշխատանքներ, Վանաձորի թիվ 25, Մարգահովի թիվ, Մեծավանի թիվ 1, Ջրաշենի, Շնորի դպրոցները, այսինքն դպրոցում սմարտ դասարանների վերանորոգման աշխատանքներ, իսկ Վանաձորի թիվ 11, Մարգահովի, Տալավերն ու 12 դպրոցը մարզադահլիճ, դասասենյակ և ուսանողների նորոգման աշխատանքներ։ Ուրեմն բոլորը կավարտենք մինչև սեպտեմբերի 1-ը, այսինքն վարչապետի տված հանձնարարը մենք նորմալ կատարում ենք, որևէ խնդիր չենք ունենա։ Խնդիրը Տալավերն ու թիվ 12-ում շինարական աշխատանքների ծավալով մեծ է, որևէ խոչընդոտ չի հանդիսանա ուսման պրոցեսին, ինքը այլ ուսումա։ Մարզի համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման բերքահավաքի աշխատանքների ընթացքն էլ զեկուցում է ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետն ու գյուղատնտեսական բաժնի պետը։ Խորհրդակցությանը քննարկվեցին, մի շարք այլ հարցեր տրվեցին հանձնարականներ։ Անետ Կապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։